Ողջույն սիրելի հետևորդներ, ամիսներ առաջ, երբ սկսեցի YouTube-յան իմ հրապարակումները, ես իմ առաջ խնդիր էի դրել աջակցելու բոլոր այն մարդկանց, բոլոր այն նոր խմբերին, որոնք նոր գաղափարներ են գեներացնում, որոնք այլընտրանք են ներկա իշխանությանը եւ ընդդիմությանը։ Սակայն ամիսներ անց պետք է արձանագրեմ, որ նոր խմբեր, նոր մարդիկ, առհասարակ այլընտրանք այդպես էլ չի ձևավորվում եւ եթե անգամ այդպիսի փորձեր եղել են, արկա իշխանությունն ու արկա ընդդիմությունը հաջողությամբ տարալուծել են դրանք, ներառել իրենց մեջ, այնպես որ մենք արդեն հայտնի ընտրությունների օրով հունիսի 7 եկող տարվա մենք գնալու ենք ներկա քաղաքական դասով, որի կազմը դուք բոլորդ շատ լավ գիտեք, առանց նոր այլընտրանքի, առանց նոր հնարավորությունների կամ նոր լուծումների, որովհետև արկա լուծումները, արկա հնարավորությունները մենք բոլորս լավ գնահատել ենք եւ իշխանության առումով եւ ընդդիմության առումով։ Սակայն ամբողջ խնդիրն այն է, որ այս մասին խոսելը մենք պետք է հետաձգենք, այժմ այլ խնդիրներ են օրվա օրակարգում, հունիսի 13-ին սկսված Իրան-Իսրայել բախումը, կարելի ասել պատերազմը, ամբողջովին փոխում է պատկերը նաև մեր պետության համար եւ ներքին խնդիրների եւ արտաքին սպառնալիքների առումով։ Մենք հիմա գտնվում ենք տարածաշրջանային բախման, կարելի ասել կիզակետում, Իրանի հարևանն ենք, որը պատերազմի մեջ է հայտնվել։ Եվ բնականաբար այդ իրավիճակը բազմաթիվ սպառնալիքներ, բազմաթիվ մարտահրավերներ ունի եւ մենք բոլորս պետք է այդ ուղղությամբ մտածենք, մենք բոլորս մեր զգոնությունը այդ ուղղությամբ ուղղորդենք եւ թվում է թե հենց այդպես էլ պետք է լիներ, բայց ներքին դաշտում, մեր ներքին օրակարգերում եւս նոր բան կա, դա ներկա իշխանության եւ նրա վարչապետի եւ հայ եկեղեցու իդեմս ամենայն հայոց կաթողիկոսի եւ հոգեվոր դասի առանձին ներկայացուցիչների առճակատումն է։ Թվում էր, թե մի քանի օր դրանից անց այդ առճակատումը մի փոքր մեղմվել է, քանի որ եւ հոգեվոր դասը եւ իշխանությունը, վարչապետը նկատի ունենք, միգուցե մտածում էինք, հասկացել են, որ այս պահին դա պետք է սառեցնել, հետ քաշել իրենց աշխուժությունը, իրենց ակտիվությունը եւ զբաղվել օրվա նոր օրակարգով, նոր մարտահրավերով, այսինքն տարածաշրջանի պատերազմով, որը Հայաստանի համար նույնպես բազմաթիվ խնդիրներ է առաջացնում այս պահին։ Սակայն մերոնք, ինչպես տեսնում եք, այնքան էլ ողջամտության մեծ պաշարներ չունեն։ Այսօր օրինակ ես խորհրդարանում նկատեցի, որ այդ հարցը թեժացրին նախ լրագրողները իրենց հարցերով, ապա եւ որպես արձագանք եւ իշխանության եւ իշխանական падգամավորները դա սրեցին եւ հետագայում վարչապետ Նիկոլ Փաշինյանը նոր գրառումներով նորից թեժացրեց խնդիրը։ Ես չգիտեմ ինչու է պետք այս պահին դա, այսինքն գիտեմ եւ այդ մասին կարող եմ երկար խոսել, բայց այժմ ավելի հարկ եմ համարում օրվա մարտահրավերից խոսել։ Հուսով եմ, որ հայ եկեղեցու ներկայացուցիչները եւ վարչապետը ինքը շատ մեծ հույս ունեմ, որ գոնե կհասկանան, որ այս պահին պետք չէ այդ առճակատումը, պետք չէ սրել դա եւ պետք է պահածոյացնել գոնե այս պահին։ Եվ խոսելով Իսրայել
Իրան հակամարտության բախման մասին ես մի քանի մարտահրավերներ կնշեմ հայ հանրության համար, որոնք օրախնդիր են եւ դրանց մասին արժե որ մտածենք։ Առաջինը բնականաբար մեր պաշտպանությունն է, մեր սահմանների պաշտպանությունը, ընդ որում այսօր իշխանության ներկայացուցիչները ազգային ժողովի նախագահն ու փոխնախագահը Ալեն Սիմոնյանն ու Ռուբեն Ռուբինյանը հավաստիացնում էին, որ իրենք վերլուծում են իրավիճակը, որ իրենք զգոն են, հետևում են իրավիճակին եւ սպառնալիքները հաշվարկում են։ Հուսով ենք, որ այդպես է, հուսով ենք, որ մեր զինուժը, մեր ռազմական ներուժը թիվ 1 պատրաստվածության է բերված, բայց նաև հանրությանը զգոնության կոչ ենք անում, ինչ իմաստով, որ հնարավոր է, որ պատերազմական գոտուց Իրանից, մանավանդ որ Իրանում բազմաթիվ հայեր են ապրում, փախստականներ լինեն Հայաստան եւ դա առաջին հերթին դա է մարտահրավեր լինելու առաջիկայում, զգոն լինենք եւ ամեն ինչ նկատենք, ամեն ինչ եւ մարդկանց եւ մարտահրավերները ամեն մեկս հաշվի առնենք, թե ինչ կարող է պատահել եւ մեր զգոնությունը միացնենք ընդհանուր պաշտպանվածությանը, ընդհանուր միջոցառումների համալիրին։ Սա մեկ։ Երկրորդը վերաբերում է տեղեկատվական անվտանգությանը։ Ես նկատում եմ, որ համացանցը, որտեղ հանրության մեծ մասն է, տրվում է բոլոր տեսակի սարքովի նյութերին, կեղծ տեղեկատվությանը, առանց հաշվի առնելու դրանց ստուգելու հնարավորությունը, տարածում է դրանք, ասենք ես տեսա բազմաթիվ տեսանյութեր, որոնք ներկայացնում էին, պատմում էին Թեհրանում, Իրանի այլ քաղաքներում, այսպես ասենք, սկսված Սոդոմ Գոմորը, անկայունությունը, սակայն եթե մի քիչ խորությամբ ես ուսումնասիրում այդ տեսանյութերը, նկատում ես, որ նրանց մեջ քարոզչական ուղղվածություն կա, նայած որտեղից են վերցրած այդ տեսանյութերը, ասենք եթե ռուսական տարածքից են, դա մի ուղղվածություն ունի, եթե արևմտյան տարածքից են, մի այլ ուղղվածություն ունի եւ բնականաբար ես առաջարկում եմ մեր հանրությանը ուզած տեսանյութը տարածելուց առաջ ստուգել, դրանք իրական են, արհեստական բանականության ստեղծածն են, քարոզչական մասը ինչ աշճանի է, ստուգելուց հետո նոր մտածել տարածելու մասին, որովհետև մեր տեղեկատվական անվտանգությունը նաև նշանակում է անվտանգություն առհասարակ, մեր սահմանային վտանգները նաև կարող են ահագնանալ տեղեկատվական անվտանգության պատճառով, այդ պատճառով ես համացանցում գործողություններ կամ լրատվություն, տեսանյութեր տարածող բոլոր հայ մարդկանց առաջարկում եմ 10 անգամ ստուգել աղբյուրները, 10 անգամ հավաստիանալ, որ իրոք ոչ թե քարոզչական նյութ են տարածում, այլ իրական տեսանյութեր կամ տեղեկատվություն։ Սա բոլորիս խնդիրն է, որպեսզի գիտեք խուճապը ինչ կարևոր դեր ունի բացասական հանրության մեջ, ինչ հետևանքներ կարող է ունենալ առհասարակ եւ բոլոր տեսակի մենք անցել ենք պատերազմական այդ իրավիճակով, մենք անցել ենք ապատարակատվության ավերներով եւ ներկա դեպքում կուզեի, որ դա չլիներ։ Երրորդ խնդիրը, որի մասին ուզում եմ խոսել, այն է, որ այնուամենայնիվ մենք պատերազմող երկրների կողքին ենք, պատերազմող Իրանի կողքին ենք, ընթանում է պատերազմ, որտեղ բաղադրիչ կա նաև միջուկային մարտագլխիկներով հարվածների մասին հնարավորության նկատի ունեմ եւ մենք պետք է իրականում բոլորս իմանանք, թե եթե ռադիոակտիվ ֆոնը տարածաշրջանում բարձր լինի, մենք ինքներս
ինչ պետք է անենք, ինչ գործողություններ պետք է անենք, գտեք համացանցում, ինտերնետում բոլոր հնարավոր աղբյուրները, որոնք պատմում են ռադիացիայի կամ ռադիոակտիվ ֆոնի բարձր լինելու դեպքում անհրաժեշտ առաջին գործողությունների մասին, ինչպես պիտի մարդը պահի, ինչ քայլեր պետք է անի, ընդհանրապես տեղեկացված եղեք, դա շատ կարևոր է այս պահին։ Ես էլի եմ ասում, դա խոճապի համար չեմ ասում, մենք ապրում ենք այնպիսի մի աշխարհում, որտեղ ճիշտ է, գուցե համոզված ենք, որ 99%-ով այդպիսի բան չի լինի, բայց 1%-ով եթե կասկած կա, պետք է տեղեկացված լինես ինչպես վարվել։ Եվ մյուս բանը, որի մասին կուզեի էլի խորհենք, այն է, որ էլի պատերազմական էլի պայմանավորված նրանով, որ այնուամենայնիվ, եթե պատերազմը երկար տևի, բոլորն են կանխագուշակում ամեն տեսակի անկանխատեսելի իրավիճակներ, մենք պետք է իմանանք, թե մենք տեղերում, համայնքային կառույցներում, մեր ապրելավայրերում ունենք արդյոք ապաստարաններ, ապահովված ենք մենք բոլորս ապաստարաններով, տեղերում պարզեք դա, տեղերում գտեք այդ ապաստարանները, դիմեք տեղական իշխանություններին, թող նրանք ձեզ պատմեն այդ ապաստարանների մասին, եթե չկա, ուրեմն զբաղվեք դրանով, ամեն մեկը ով կարող է դրանով զբաղվել, հետաքրքրվեք եւ ունեցեք տեղում ձեր բնակավայրի ապաստարանների քարտեզ։ Այսքանը կուզեի մեր մտահոգությունների մասին խոսել ընդհանուր հանրության, ոչ թե այն պատճառով, որ ես ուզում եմ անհանգստացնել ձեզ կամ խոճապի մատնել, այլ ընդհակառակը խոսել այն մասին, որ իրազեկված լինելը գործի կեսն է, գուցեև ավելին։ Սա էր խնդիրը։ Մենք իհարկե հույս ունենք, որ հակամարտությունը կարող է արագորեն հանգել համաձայնության, համենայն դեպս ԱՄՆ նախագահը իրարամերժ բաներ է ասում, նախ այդպիսի հույս նա ուներ, բայց մյուս կողմից նրա ասած այն մասին, որ Թեհրանից ավելի լավ է մարդիկ տարհանվեն, շատ մեծ հույսեր չի տալիս, որ շատ արագ հակամարտությունը կլուծվի, այնպես որ հետևում ենք իրադարձություններին, իսկ իմ մտահոգությունները ընդունեք որպես բարի զգուշացում։ Այսքանը։